հարգելի գործընկերներ, այսօր գումարում եք Ստեփանավան համայնքի հավաքականության նստաշրջանի 5-րդ նիստը, որում ունենք ներկայացնեմ նիստի օրակարգը, քվեարկենք անցնենք առաջ։ Ստեփանավան համայնքի առաջի հարցով հավաքականության նստաշրջանի 5-րդ նիստի օրակարգը հաստատելու մասին զեկուցում ես։ Ստեփանավան համայնքի 26-28 թվականների միջնաժամկետ ծախսերի ծրագիրը հաստատելու մասին զեկուցող Էլվիր Արտավազյան, երրորդ հարցով Mercy Project հասարակական կազմակերպությանը նվիրատվություն տալու մասին զեկուցող Հասմիկ Մովսիսյան և չորրորդ հարցով Ստեփանավան համայնքի հավաքականության նստաշրջանի 6-րդ նիստի գումարման օրը սահմանելու մասին զեկուցող Հասմիկ Մովսիսյան։ Կամ օրակարգի վերաբերյալ հարցեր, ավելացում։ Լրացուցիչ մեկ հարց ունենք պարոն Աբրահամյան, մեր հայրը պիտի փոքր խոսքով ներկայանա և գումար ենք հատկացնում եկեղեցու ընթացիկ աշխատանքների կազմակերպման համար է Ստեփանավան համայնքի 26-28 թվականների միջնաժամկետ ծախսերի ծրագիրը հաստատելու մասին։ Դուք ուզում եք առաջինը եթե արտոնություն կա, եթե խնդիր չեմ տեսնում, նաև ասեմ, որ մենք ուղիղ երկերենք հեռախոսի միջոցով, ինչը էներգիան ապահովի։ Խնդրեմ։ Պարոն Աբրահամյան ջան, եթե չգտաք կարճ աղոթքով ենք ասելու։ Հարգարժան պարոն Աբրահամյան, սիրելի համայնքային կառավարության ներկայացուցիչներ, հավաքանի, ուզում մի կարճ աղոթքով սկսենք մեր այսօրվա նիստը, որի համար խնդրեմ բոլորը ողջույն տանենք։ Համամբոր եւ ողջույն ողջույն Սերբո ամեն։ Հայր մեր, որ երկինսս Սուրբ Եղեցի արունքով, եկեցի արքայություն քո, եղեցին կավ որպես երկինս եւ երկրի, ցած մեր անապազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեր թող մերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզ չարեն, զիքվա արքայություն եւ զորություն, եւ փառք հավիտյան սավիտենից ամեն։ Խնդրեմ նստենք։ Հարգարժան ներկաներ, սիրելի բարեկամներ, շնորհակալ եմ, որ այս հավաքական նիստին հնարավորություն տվեցիք ինձ ներկայանալու և խոսք ասելու, Աստծո օգնականությունը լինի բոլորի, առգծող տվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել կատարված աշխատանքների համար, այն ինչը որ մենք տեսնում ենք մեր աչքի առաջ, և նորից շնորհավորել մեր համայնքային այգու բացման կապակցությամբ, իսկապես մեծ աշխատանք է կատարվել։ Մենք տեսնում ենք այն, ինչ որ մեր աչքի առաջ է, բայց դրա հետևում կանգնած է ճարտարապետի, շինարարների, կազմակերպիչների, բարեգործների մեծ ուժ և ներուժ։ Ահավասիկ մեր քաղաքի հաջողված ծրագրերից մեկն է և ընդհանուր մեր համայնքի բարեկարգման համար ևս մեկ անգամ ուզում շնորհակալություն հայտնել և Աստծո առատ օրհնությունը լինի բոլոր նրանց, ովքեր իրենց ներդրում ունեն այդտեղ։ Սիրելի բարեկամներ և հարազատներ, իմ մասով, որպես մեր համայնքի և տարածաշրջանի հոգևոր սպասավոր և պատասխանատու, մենք ունենք մեր եկեղեցին, Ստեփանավանի Սուրբ Սարգիս եկեղեցին, որը մեր համայնքի, մեր Ստեփանավանի, կարելի ասել ծննդականն է և այն մեր հոգածու խնամքի ներքո է գտնվում, ինչպես նաև ողջ մեր հավատավոր համայնքի ձեր բոլորին։ Մեր տարածաշրջանում գրեթե բոլոր եկեղեցիները բարեկարգվել են և վերանորոգվել են։ Անցյալ տարվա մեր աջակցության շնորհիվ հաջողվեց իրականացնել նաև Սուրբ Աստվածածին Դորբանդավանքի եկեղեցու բարեկարգումը, մեծ թվով մարդիկ խանդավառությամբ մասնակցեցին բացմանը և որի համար նույնպես շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ, հարգելի հավաքանին, ձեր կատարած աջակցության շնորհիվ մի շարք հարցեր կարողացանք կարգավորել և կյանքի կոչել։ Մեր տարածաշրջանում
միակ խոցելի թերևս սրբավայրը, որ կարոտ է խնամքի և հոգացության, դա մեր Սուրբ Նշան մատուռն է, որը գտնվում է ոչ թե եկեղեցու, այլ պետական կառույցների պատասխանատվության տակ, մասնավորապես Մշակույթի նախարարության հուշարձանների պահպանության գերատեսչություն գոյություն ունի եւ այդ հուշարձանների պահպանությունը հետևում է նրա անխաթար վիճակին։ Երբեմն մեր քաղաքացիներից ոմանք փորձում են ինքնուրույն մտահղացման որոշակի լրացումներ անել, փոփոխություններ, ինչ-որ նորոգումներ, ինչը որ անթույլատրելի է, պետք է պարտադիր նախարարությունից արտոնություն լինի, հաստատված նախագծի եւ այդ առումով արդեն երկար ժամանակ աշխատել ենք, ունենք նախագիծ հաստատված, որ ներկայացրել եմ մեր համայնքապետի ուշադրությանը, Աստված տա հաջողվի ստանալ թույլտվություն վերանորոգելու համար, որովհետեւ բոլորդ էլ այցելել եք եւ տեսել եք ինչպիսի վիճակ է տանիքի եւ ինքն էլ ասեմ, որ շինությունը թեև 150 տարվա է, բայց իր ճարտարապետական հորինվածքով կարար ավելի յուրահատուկ լիներ, Մեր նախագիծը իր մեջ ներառում է գեղեցիկ փոփոխություն ոչ պատերի, այլ տանիքի, քիվերի, իհարկե չեմ ուզում ասել, որ հայկական վաղ միջնադարյան կառույց պիտի դառնա, բայց կբարեկարգվի, կգեղեցկանա եւ այդ առումով մեր համայնքապետը իր մեծ պատրաստակամություն հայտնել Աստված օգնական ու պահապան։ Սիրելի հարազատներ եւ բարեկամներ, եկեղեցում շարունակում են գործել երեխաների համար Կիրակնորիա դպրոց, երիտասարդական միություն ունենք, որ ամեն շաբաթ քարոզներ, հանդիպումներ, շարունակում են սոցիալական ծրագրեր, աշխատանքներ, գրեթե ամիսը մեկ մեր քաղաքի անդամների համար երիտասարդները հաց են պատրաստում, իրենց ձեռքով տանում, հասցնում եւ մյուս ակտիվությունը ինչը որ անհրաժեշտ է։ Ուզում եմ այս տարի եւս խնդրել մեր ավականում, որպեսզի հաստատի այս տարի եւս աջակցություն ստանանք եւ մեր եկեղեցու ընթացիկ խնդիրների կարգավորման համար ունենանք օգնություն, որտեղ մեր եկեղեցին մեր համայնքինն է, մեր սեփականությունն է եւ մեր բոլորիս հոգատարության եւ ուշադրության կարիք Շնորհակալություն։ Մնացած տարիները 950,000 դրամ։ Դա շրջաններ են, որ մենք իրաջ կերազանցի։ Եթե հարցեր կան, սիրելի հարազատների բարեկամներ, Հաստատել գումարի չափը։ Okay. Մենք ուղիղ գերինում չի լինի 980, 970, 950, կամ միլիոնը չգերազանցություն լինի։ Միլիոնը չգերազանցություն մինչև մեկնին է։ Հաստատել գումարի չափը։ Okay, գոբը խտում ենք։ Դեմ զարը բաղ չունենք։ զգազոտնական բաղ Ստեփանավան համայնքի 21-22 թվականին միջնադարի ծախսերի ծրագիրը հաստատելու մասին զեկուցող մարշալ խնդրել Անցած տարի ձեր կողմից հաստատվել է 25-27 թվականների միջնադարի ծախսերի ծրագիրը, այս տարի արդեն հաստատում է 26-28 թվականներին եւ 26-ից 28 թվականին միջնաժամկետ ծախսերի ծրագիրը կազմվել է հիմք ունենալով համայնքի 22-ից 26 թվականների զարգացման ծրագրի գերակայությունները, ՀՀ կառավարության ծրագրերի առաջնահերթ ուղղությունները, որոնք արտացոլվում են ՀՀ ֆինանսների նախարարության կողմից մշակված համայնքների առաջիկա տարվա բյուջետային հայտերի կազմման պարտադիր եւ փոխհատվական մեթոդական ցուցումներում եւ ուղեցույցներում եւ որի ձևավորման հիմքում մտած են խնայողականությունը, հաշվեկշռվածությունը, արդյունավետությունը եւ հստակությունը։ 26, 27 եւ 28 թվականների հարկային եկամուտները ծրագրվել են հիմքում ունենալով 24 թվականի կատարողականը հաստացի արկա ապարքները եւ 2025 թվականի հաշվարկային ցուցանիշները։
Քանի որ 2026 թվականի նախնական դոտացիայի թիվը արդեն հաստատվել է, այդ պատճառով 26 թվականի բյուջեն ավելի հստակ է պլանավորվել, քան 27-ը եւ 28-ը։ Ուրեմն, եթե 25 թվականին մեր դոտացիան կազմում է 728 միլիոն, ապա 26-ին արդեն այն կազմում է 805 միլիոն։ Այդ իսկ պատճառով ընթացիկ ծախսերում միայն հիմնական փոփոխություններ են մասնակի եղել, հիմնական փոփոխությունները կատարվել են ֆոնդային բյուջեում սուբվենցիաների տեսքով։ Իսկ 25 թվականին Ստեփանավանի համայնքապետարանը մասնակցեց մասնակցային բյուջետավորման գործընթացին եւ առավելագույն ձայներ հավաքեց Ստեփանավան քաղաքի գերեզմանոցների պապարում եւ հարակից տարածքների բարեկարգում ծրագիրը։ Համայնքի կողմից ներդրվել էր այս տարի 10 միլիոն դրամ։ Ելնելով դրանից 2026 թվականին նախատեսվել է միջնաժամկետ ծախսերի ծրագրով մասնակցային բյուջետավորման գործընթացին տրամադրել նախատեսել 20 միլիոն դրամ, 27 թվականին 30 միլիոն, իսկ արդեն 28 թվականին 40 միլիոն դրամ համայնքի կողմից։ 26 թվականի սուբվենցիոն ծրագրերի միջոցով նախատեսվել են կատարել Լոռու մարզի Ստեփանավան քաղաքի Մայակովսկի փողոցի, Մայակովսկի առաջին եւ երկրորդ փակուղիների, Կոմիտաս փողոցի, Միասնիկյան փողոցի առաջին եւ երկրորդ փակուղիների հիմնանորոգում պրոֆեսիոնալ ծրագրի ընդհանուր բյուջեն 263 միլիոն 500 հազար դրամ է, որից համայնքի կողմից ներդրվող մասնաբաժնի չափը կազմում է 92 միլիոն 225 հազար դրամ։ Ինչպես նաև 26 թվականին նախատեսվում է Ստեփանավան համայնքի բազմաբնակարան շենքերի բակերի, թիվ 1-3-4 մանկապարտեզների բակերի, քաղաքի եւ վարչական տարածքների բուրակների բարեկարգում եւ հիմնանորոգում։ Ծրագրի ընդհանուր բյուջեն 693 միլիոն 493 հազար դրամ է, որից համայնքի կողմից ներդրվող մասնաբաժնի չափը կազմում է 416 միլիոն 95 հազար 800 դրամ։ 27 թվականի սուբվենցիոն ծրագրերով նախատեսվել են Ստեփանավան համայնքի Արթուր Ղարիբյանի անվան արվեստի դպրոցի կառուցում, ծրագրի ընդհանուր բյուջեն 553 միլիոն 352 հազար դրամ, համայնքի մասնաբաժինը 304 միլիոն 343 հազար դրամ։ Եվ 28 թվական Իսահակյան Դեսինի փողոցների հիմնանորոգում նաև ծրագրի ընդհանուր բյուջեն 830,028 դրամ, համայնքի կողմից ներդրվող մասնաբաժինը 456,515 դրամ։ 28 թվականի սուբվենցիոն ծրագրերով նախատեսվել են Ստեփանավան քաղաքի Ռաֆի արևելյան փողոցների հիմնանորոգումը, որի ընդհանուր բյուջեն կկազմի 799 միլիոն 520 հազար դրամ, համայնքի մասնաբաժինը 439 միլիոն 736 հազար դրամ։ Ընդհանուր է հարցեր կարող եք պատասխանել։ Թե կան հարցեր, խնդրեր։ Բաժանում տերը։ Իսկ այդ փողոցների վերանորոգումը ո՞նց է որոշում, որ փողոցի վերանորոգի, որը չի։ Ուրեմն Իսահակյան փողոցը մենք որ ներգրավել ենք, հիմնական դրա պատճառը Իսահակյանը պետք է միանա տեխնիկոյի մոտի փողոցին, քանի որ այնտեղ արդեն սկսվել է, դուք հարցրեցիք չէ ժամանակ, արդեն սկսվել է ստադիոնի կառուցումը, որ այդ ճանապարհը հենց ստադիոնի հետ հարբերում, այսինքն իրանք ներդրումանում են, մենք պարտավորվել ենք, որ Իսահակյան փողոցը հիմնանորոգենք։ Ռաֆի փողոցը մենք ընդգծել ենք, որովհետև Աշոտաբերդ թաղամասը Ռաֆիով միանումա քաղաքին է, մեր նորակառույց Աշոտաբերդ թաղամասը, հիմնական հենց կրիտերիաներով, որ ասենք Ուրեմն Թելմանի փողոցը մենք ներկայացրել ենք, Թելմանի փողոցը համարվում է T524, այսինքն համայնքային չի, մենք գրությունով դիմել ենք տարածքային նախարարություն, որտեղ այս այդ հարցը քննարկվում է։ Թելման փողոցից մինչև Արմանիսի հանքի մոտ, այսինքն մինչև
վերանորոգված հատվածը, 6 կիլոմետր ու կես հատվածը։ Դա համայնքի մեջ է։ Հարաբերական մակնոցով որևիցե մեկը փորձել է քայլելով գնա հասնի ծայրից։ Ուրեմն ասեմ ձեզ, Թելման փողոցը ավելի լավ վիճակում է, կամ ասենք ունենք այլ փողոցներ, որտեղ ավելի սարսափելի վիճակ է։ Չեմ կարծում, որ Դե չեք կարծում եկեք կոնկրետ մեր փողոցով անցեք, հենց ինտան փողոցի։ Չզախապով կարող Պերիոդային ճանապարհով որ անցնեք, այնտեղ հնարավոր չի ջունգլիներ ա դարձել, ոչ մաքրով կա, ոչ հավաքով կա, ոչ ֆոտոդրով կա, հնարավոր չի ընդհանրապես այդ փողոցով հետիոտը անցնի փողոցի։ Խոսքը մայթերի մասին է, էլի ոչ թե Մայթերի մասին։ Կասենք, այդ կոմունալ հանձնարարեք կմանը։ Հանձնարարված է արդեն։ Հանձնարարված։ Նիկոլոս սկսելերով։ Այս ծրագրերով մեղապարտի փոխությունները դրանց սկսում մեղապարտ միջև Ուրեմն մեղապարտը պայմանագրերը կապած է մոտորը շինարարներով։ Շինարարներն ամենտեխնիկան կոպերեք։ Բարձակը բրդի բարձակը մոտից միջև Մեղապարտից մինչև Կանիքի խաչմերուկից մինչև Ռաֆու այդտեղից սուպ նշանից առաջը մեկ է պոլիկլինիկա է սպիտակի փողոցը երկրորդ դեպոսներն է երկրորդ դեպոսն անցած Այսինքն դեպքում Թելմանը Թելմանը դա եթե կոնտրակտին է ուրեմն երկրորդ հատվածը եթե համընկա Թելմանի հետ, մենք հետ չենք անի, Թելմանի հետ կանենք։ հա, ասած Ժամանակից ասացին, բանացան Աշոտաբերդի ժողովրդի դերում դա դիմերենից քան ակամասիցին նոր հետեցին հավաքարիստի բարձրաձայնը ուրեմն դեռ ունենք անցումներ Աշոտաբերդի մեր կենտրոնական ճանապարհի մասնակցությունը ամեն անցում դեզալացականից քիչ ներքև Աշոտաբերդի թաղամասի դիմացի չի պատկերացիք չէ որտեղ կամերայի տակը Հիմա Աշոտաբերդի ժողովուրդն ասում է մեր ճանապարհը որ գալիս ենք հասնում ենք ինքով հետանեկով տաշի գիտական տաղ գնալ Քոչեդոտ ամիսանը պատուրը կանգնեցնում է ապտավորում չունենք անցում չենք կարող մարդիկ գալեք դու մենք ունենք գանես չի ստացվում էլի ոնց կարա դա մենք ենք սարքում դեր Կոմիկականի օրինակներ վերեցին Զախապի կոմիկականներ ասացով Պարոն Հակոբյան, ես ավելացնեմ, եթե խնդիր ունեիք նաև Զախապն այդ կացրել, խնդիր կար, իջպետականի հետ, մենք կայքներ ունայեցինք, ես կարծում եմ, որ խնդիր չառաջանա, մենք կարող Եթե ինքնուրույն սենց առաջակա, իրանք առաջակա, և ես էլ կարանք այդ անցումը մակնենք այդ որպիսի դա հեռավորությունն իր այդ կապված, համար կավաչ նկատեն։ Այդ անցումը մակնենք, ստեղծենք Աշոտաբերդ թաղամասի դիմաց, որտեղ իր գարությունը բարձ ավելի շատ է, քան այս էլ միասնորիկ է շատերը անցումը դեր են սարքել, չգիտեմ դա ով ամենից կարանք տենց անենք, էլի, գնակը հանենք, նշան հանենք, եկով նշենք։ Նույն խնդիրը դպրոցի դերում զարգանի դերում նշեք անելը զորոտել անենք էլի Նահավի վերև այլ անցում ունի Փողոցների ընտրությունը մենք այնպես չի, որ ըստ մեր ցանկության ենք անում, որտեղ նստում աշխատում ենք ամբողջ հանձնաժողովում, որ փողոցները սկսենք, որտեղ մենք ունենք ծայրամասային փողոցներ, որոնք ես կասեի տասնամյակներ շարունակ ոչ մի անգամ ոչ մի հիմնանորոգման կամ այն ամենաէլեմենտար վերանորոգման չէ ենթարկվել, մենք փորձել ենք նաև այդ փողոցները, Աղայան փողոցն են, Հիմա մենք որ անցել ենք Մայակովսկի փողոցի իր հատվածներով, դրանք է շատ երկար տարիներ այդտեղ ոչ մի աշխատանք չի իրականացվել։ Ու մենք էլ աշխատանքների իրականացման չափը վերցնում ենք այնքան, ինչքան մենք ֆինանսական հնարավորություն ունենք։ Աստված շատ ուներ, մենք շատ ավելի մեծ հնարավորություններ ունենայինք վերանորոգելու։ Կան ուրիշ հարցեր։ Մի հարցը ես տակային ասած որպես կերները հասիվի կծեցին, ում հարցում եմ հարճական գյուղերում ինչ-որ ծրագիր կա, թե ես չլսեցի հանքի մեջ։
վարչական գյուղերում 25 թվականին ջրամատակարարման աշխատանքներ եւ բակերներ անվանման վարչական շրջանների դպրոցների բակերը, պուրակները բարեկարգվել են։ Իսկ սա խափան որ են պուրակներ պետք է կառուցվել սպորտային ճանապարհի Այս 26 վարչական տարածքների վերաբերվող այդ գումարներ կար գերեզմանատների հետ կապված վարչականի վերաբերումը այդ կատնախյուր արմանիստների գերեզմանի ճանապարհները վերանորոգել թե ոչ։ Չէ, գերեզմանների պահով ես ասեցի, որ մասնակցային բյուջետավորման պարիսպների վերանորոգումն է 25 թվականին։ 26 թվականին արդեն կարող եք ծրագրեր ներկայացնել, երբ որ մասնակցային բյուջետավորման գործընթացը կսկսվի, դա այդ գործընթացով է։ Մասնակցային բյուջետավորման կուլտուրայի տան Երբ որ ժողովուրդները ընտրություն կատարում, համակարգչով ընտրություններ անում, ընտրվեց պարիսպների վերանորոգում։ Ուղղակի որ իմանանք մենք դրեք որովհետև այդ թեման Դե արդեն 26-ին դուք դրեք դա։ 26-ին Բարոն Կիրակոսյան, ես իդեպ ասեմ, որ մասնակցային ծրագիրը շատ նոր է, շատ լավ ու ես իդեպ ասեմ, որ մենք չենք է պատկերացնում, որ այդպիսի մասնակցություն կլինի, մենք այս ծրագիրը անդադ շարունակելու ենք։ Չէ, բարոն Ազարյան, ես բան չասեմ, ուղղակի ես դրացրեցի։ Չէ, խնդիր չկա, այսինքն մենք ներկայացրել ենք ծրագիր, բայց դու իմացաբար դա այն ծրագիրը չի եղել, որը կարող է Ձայների մեծամասնությունը այն մյուս ծրագիրն է շահել, այն մյուս Շարունակենք ծրագիրը կշարունակենք և ես վրա հույս եմ, որ էլի կունենամ լավ։ Դա այնքան ակտուալ հարց է, որ շատ եմ ափսոսում, որ մեր մոտ չա, որովհետև ամենօրյա հիմա այդ անասունները գերեզմանների անվանման մի քիչ ցավոտ են տանում այդ բաները, էլի ճիշտ է ամենօրյա դա։ Սամեստրականի երբ որ նորից կանենք այդ ծրագիրը, այդ ժամանակ դա կներկայացնենք։ Բայց էլի չի դեպքում բանի որ վերորդ համայնքով արմանից Մենք Ստեփանավան է կողքնի։ Այդ ինչ կարծում եք, ո՞քս է, չէ՞ Ստեփանավան Ավելի մեծ գումար է նախատեսվում, չէ՞։ Պլյուս այս կտրեմ համապատասխանը պետական աջակցությունը էլ ավելի շատ կլինի, ճանապարհի համար ասենք, թե չէ։ Լավ, եթե հարցեր չունեք, հաստատել միջնաժամկետ ծախսերի ծրագիրը, ծրագիրը արդեն ավարտվել է այդ գերեզմանների բարեկարգումը։ Չէ, դա նոր ընթացքի մեջ աշխատանքները նախագիծը պատմում մրցույթ հարթեք շահով կա դրության օրենքը։ կսկսվեն մոտորերը շինարարությունը կսկսվի։ Երրորդ հարցով ներսի պրոջեկտ հասարակական կազմակերպությանը ներմուծություն տալու մասին Ստեփանավան համայնքի ղեկավարին իմել է ներսի պրոջեկտ հասարակական կազմակերպության հայաստանյան ներկայացուցիչ Վիկտորիա Ղազարյանը, ով կազմակերպում է բազմազավակ, անապահով կամ նպաստառուն տարիքների երեխաների Արցախյան պատերազմում մասնակցած անձանց հարազատների բռնի տեղահանվածների թվով 22 երեխայի հանգիստը Վրաստանի Հանրապետության Քոբուլեթի քաղաքում։ Ամեն տարի։ Ստեփանավանի երեխաների թվով Եվ ընդհանրապես խնդրում են աջակցել ճանապարհավճար երեխաների, որը կազմում է 450,000 դրամ։ Ձեր հասնականները կազմում Հետո փորձված ծրագիր է, մանկավարժներով, ֆիզկուլտուրի ուսուցիչով եւ այլն։ Դա մենակ Ստեփանավան քաղաքի երեխաներն են, թե
Դե նաև Արմանիս կա Արմանիսից կա բանի Երեխաների անուններ տված Որտեղ ասում են դեքս ոչ մի երեխա չի դու դրա համար մի հատ ես գնա Դե վարչականը ղեկավարն ասպայակներում են արկս։ Կարիքնի չի ապահովում ծովացու սարեժանապահով Արցախյան զորված անապահով Հաստատենք դիմարը Այս բանի բայց ծրվել ացուցան կարող եք տեսացնել Իսկ դա ոնց է դիում են, իրանց դիում են կազմակերպությանը, թե կազմակերպությունը դիում է դիում են մարդիկ կազմակերպությանը, ծնողները երեխեք իրանք ցուցակներ ունեն, իրանք այս ցուցակներով հավաքում են Դե դա համար ասում, իրոք կարմանից տաղամասում է, դե Բայց չարժե հորդորել, որ սա մի քիչ ոնց որ հիմա ոչ մի ձևի չենք կարա բացատրել, էլի ասենք դե վարչական տարածքների երեխեք ապահովված են, անապահով խավ չկա, բան չկա, ուղղակի այդ բաշխումը մի քիչ հավասարաչափ Դե հարցակումը դուք պետք է այս մերսի հարցը վերեք ունեմ, նրան գրում եք ասում եք համայնք ինչ անի դե համայնքը դե ոչ մի բան չի արել, չէ՞ համայնքն անցրել է երեխեք թույլով Այս մերսին որ կա, պիտի դիմենք մերսին, ասենք Այմար դե հիմա մերսին է, դե Մենք ընդհանրապես այս բանին ֆինանսավորում ենք, տրանսպորտից ասել, որ մերսին է ժողովրդին Մենք չենք դիմել, որ մենք երեխաների ինքնության հարցում աջակցենք իրենց, թե չէ մենք Ես հապում եմ, ներողություն էլի հասկանանք իրար, ես հապում եմ ձեր վրա չարեցի, ոչ համայնքի վրա արեցի Ասեցի, եթե մյուս անգամ կամ առասարակ կա այդ մեսիա, թե շնորհակալություն է, թե ով է, ասենք, որ մի քիչ հենց վաշենք, որ բոլոր տարածքներից է երեխաները Առաջարկ, կնդրանք, պահանջք Որոշակի կատեգորիա Բայց անհատկան եկել Թեկուզ, ես իմ հաղում է, որ է Ես մենք եթե մանցարենք անցած տարվարնում մարդիկ են, են անցած տարվար Ձեր մարդիկ դիրել են կազմակերպության տարբեր երեխաներ տարիքային հետոսապ Իրանք են դիմում ես Հաստատենք Դեմ ես, Ջոն ջան Կով եմ, ուղղակի ուշացում ով Զբաղա Դեմ բան Չէ Զայնագրում եք, չէ, ով եմ Ես կաջակցեմ Պիտի Մովսիսյան ներկայացնեք 6-րդ լիստի գումարման օրը 6-րդ լիստի հերթական լիստի և նստաշրջանի փակման վերջին օրը հունիսի 25-ն է, վերջին չորեքշաբթին, առաջարկում լիստի գումարել այդ օրը ժամը պետք է ամփոփողի ցանկանում մնա 14:30, հունիսի 25 ժամը 14:30 Առաջարկություններ չկան հաստատենք Եվ հետո արձակության Բայց հետո արտարենք Ով եք, բայց միան ամսատ եմ Լիստի օրակարգն ավարտված է, շնորհակալություն